21 TV-ում իր աշխատանքն է սկսում ապրենք առողջ է, բարև ձեզ, ես Տաթևն եմ Առաքելյան։ Այսօր տաղավարին հյուրընկալել եմ Առողջապահության նախարարության, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի, իմունականխարգելման և կառավարելի վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ Սվետլանա Գրիգորյանին։ Բարի գալուստ մեր տաղավար, շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Ամբողջ աշխարհը կարծես թե բաժանվել է երկու բևեռների։ Մի մասն ասում է, որ բժշկությունն անհնար է պատկերացնել առանց կանխարգելման, մասնավորապես պատվաստումների, իսկ մյուս հատվածն էլ ասում է, որ սրանք արդեն անցած էտապ են, կամ էլ սրանք վտանգավոր են, մահաբեր են եւ այլն, հա։ Ուզում եմ այս մասին խոսենք, մասնավորապես խոսենք կանխարգելման այս տարբերակի, պատվաստումների կարևորության, չպատվաստվելու վտանգների մասին եւ ինչու ենք այսքան հիստերիկ, ես չեմ վախենում այս բառը ասել, կերպ վերաբերվում այս հարցին։ Շատ շնորհակալություն, շատ լավ հարց եք բարձրացնում եւ շատ ակտուալ։ Իհարկե հանրային առողջապահությունը առանց կանխարգելման հնարավոր չէ պատկերացնել, մասնավորապես առանց պատվաստումների։ Պատվաստումներն հանրային առողջապահության ամենաարդյունավետ, ամենաանվտանգ միջոցն են, որոնք հնարավորություն են տալ կանխարգելելու այնպիսի հիվանդություններ, ինչպիսին օրինակ բնական ծաղիկներ։ Բնական ծաղիկը միակ արմատապես վերացած հիվանդությունն է, որ դեռևս 1980 թվականից այլևս ամբողջ աշխարհում չի գրանցվում։ Եվ պատվաստումների շնորհիվ դրված է, այսպես ասած, նպատակ կանխարգելելու այլ վարակիչ հիվանդություններ, որոնք նույնքան ծանր են ընթանում, նույնքան կարևոր են եւ հանրային առողջապահական խնդիր են, ինչպես օրինակ պոլիոմիելիտը, ինչպես օրինակ կարմրուկը կամ դիֆթերիան, փայտացումը, սրանք այն հիվանդություններն են, որոնք կարելի է կառավարել պատվաստումներով, կարելի է կանխարգելել դրանց տարածումը եւ հասնել դրանց էլիմինացիա, այսինքն տեղական դեպքերի բացակայության կամ արմատական վերացման։ Հետևաբար կրկնեմ մեկ անգամ եւս, որ հանրային առողջապահության ամենաարդյունավետ, ամենաանվտանգ միջոցը պատվաստումներն են։ Եվ այս մասին է փաստում այն, որ դեռևս 200 տարի առաջ մարդկությունը սկսեց օգտագործել պատվաստումները եւ մինչ օրս չկա այլընտրանք պատվաստումների, որը նույնքան արդյունավետ եւ անվտանգ կլինի։ Վերջին տարիներին, եթե օրինակ հետադարձնայինք 10-12 տարի առաջ, կարմրուկի կարմրախտի դեպքերի մասին հազվադեպ էինք լսում, նույնիսկ չէինք լսում։ Բայց վերջին մի քանի տարիների ընթացքում մենք նույնիսկ տեղային բռնկումների մասին ենք խոսում, ինչը ուղիղ համեմատական է այսպես մասսայական պատվաստումներից խուսափելուն, հա։ Էլ ինչ խնդիրներին եք դուք որպես մասնագետ առնչվում եւ հանդիպում այսպես մասսայական պատվաստումներից խուսափելու արդյունքում։ Տեսեք, երևի չասենք մասսայական, որովհետև հանրապետությունում, Հայաստանում պատվաստումներում ընդգրկվածության ցուցանիշները բավական լավ են, բավական բարձր են, ընդհանրապես աշխարհում իհարկե ճիշտ է, հատկապես կորոնավիրուսային հիվանդության համավարակով պայմանավորված գլոբալ առումով այո կա պատվաստումների նկատմամբ դիմակայության աճի խնդիր։ Վերադառնանք կարմրուկին, նախապատմություն ներկայացնեմ, որ Հայաստանը վերջին 16 տարվա ընթացքում, մինչև 2023 թվականը համարվում է կարմրուկից էլիմինացված, կարմրուկի տեղական դեպքերի բացակայություն գրանցած երկիր։ Այսինքն 2007 թվականից Հայաստանում կարմրուկի տեղական դեպքեր չէին գրանցվում։ Ունենում էինք բերովի դեպքեր, որոնք լայն տարածում չէին ստանում, ի հաշիվ, որ ունենք պատվաստումներում ընդգրկվածության բավական բարձր մակարդակ։ Արդեն 2023 թվականին ամբողջ աշխարհը կոവിഡից հետո ունեցավ կարմրուկի դեպքերի արտահայտված բարձր դեպքերի գրանցում եւ բերովի դեպք ունեցանք Հայաստանում, որը նաեւ տեղական բռնկման պատճառ հանդիսացավ։ Ինչու, որովհետեւ այս 16 տարիների ընթացքում թեկուզ փոքր յուրաքանչյուր տարի ունենում ենք չպատվաստված երեխաներ, մեծահասակներ, որոնք տարեստարի կուտակվելով գալիս է մի պահ, որ ունենում ենք բարենպաստ պայմաններ վիրուսի ներբերման դեպքում իրենց բարենպաստ շրջանառության համար։ Դրանով էր պայմանավորված, որ 2023 թվականին բերովի դեպքով ունեցանք կարմրուկի բռնկում, որը մեծ ուրախությամբ կարող եմ ասել, որ ներկայում չունենք, արդեն 2024 թվականի սեպտեմբերից ունենում ենք միայն բերովի դեպքեր, իսկ 2025-ին դեռ կարմրուկի դեպքեր չունենք եւ հուսամ այս բարենպաստ իրավիճակը կպահպանվի նաեւ հաջորդիվ, սակայն դրա համար մեր բոլոր կանխարգելիչ միջոցառումները, այդ թվում պատվաստումների կիրառումը պետք է նույն տեմպով շարունակեն, քանի որ այն պահից, երբ որ սկսեն պատվաստումները չկիրառվել կամ պատվաստումների ընդգրկվածության ցուցանիշները նվազել, այդ պահից կունենանք այնպիսի հիվանդություններ, ինչպիսին դիֆթերիան, փայտացումը, պոլիոմիելիտն է հետ վերադարձ, ինչպես եղավ օրինակ կարմրուկի դեպքում։
Ձեր նշած այդ 3 հիվանդությունները դեռ չունենք գրանցված։ Պոլիոմիելիտի առումով կարող եմ ասել, որ 95 թվականին է վերջին պոլիոմիելիտի դեպքը գրանցվել Հայաստանում եւ 2002 թվականից Հայաստանը եվրոպական տարածաշրջանի այլ երկրների հետ ներառվել է պոլիոմիելիտից ազատ կարգավիճակ ունեցող երկրների շարքին։ Ամբողջ աշխարհում ներկայում 2 երկիր է մնացել, որ էնդեմիկ գրանցում են պոլիոմիելիտը, դա Աղվաստանն ու Պակիստանն է, սակայն չունեն պատվաստում իրենք։ Իրենք իրականացնում են պատվաստումներ, սակայն կան նաև տարբեր նպաստող գործոններ, որ պատվաստումներին չի հաջողվում հասնել այնպիսի ցուցանիշի, որը կնպաստի, որ կարողանանք վիրուսի շրջանառությունը դադարեցնել ինչպես բնակչության շրջանում, այնպես էլ շրջակա միջավայրում։ Այս պոլիոմիելիտի վերացումը ման բարդություններից մեկն այն է, որ պետք է ոչ միայն բնակչության շրջանում, այլ նաև շրջակա միջավայրում վերացնել վիրուսի շրջանառությունը։ Տեսեք, հիմնականում երբ մայրիկների հետ խոսում ենք, թե ինչու են իրենք խուսափում, հա, այս կամ այն պատվաստումից, իրենք որպես այսպես գործուն, հա, փաստաթուղթ, ճակերտավոր ասած, բերում են, որ իմ ծանոթ բժիշկը իր երեխաներին չի պատվաստում, իմ ծանոթ բժիշկն ասած պետք չի պատվաստել, նայում եմ համաշխարհային գիգանտ մասնագետներ կան, որոնք խոսում են, որ պատվաստումը վատ է եւ այլն։ Լավ, ում է ձեռք տալիս կամ ում է շահեկան, որ խոսում են հակապատվաստումային այս քաղաքականության մասին։ Տեսեք, շատ դժվար է ասել ում է շահեկան, բայց հակապատվաստումային այս տրամադրությունների տարածումը, բայց շատ հստակ է ասել ում է շահեկան պատվաստումների իրականացումը։ Առաջին հերթին բնակչությանը, քանի որ պատվաստելով կանխարգելում ենք հիվանդություն։ Այլ արդյունավետ միջոց այս պահին չունենք, այլ ընտրանք չունենք։ Եվ եթե երկար ժամանակ չենք տեսնում հիվանդություններ, օրինակ, որևէ մեկը չի հիշում, երբ է վերջին անգամ դիֆթերիայի դեպք կար գրանցվել Հայաստանում, վերջին դեպքերը եղել են 90-ականների սկզբին, չունենք դիֆթերիայի դեպք, որը բավական ծանր հիվանդություն է, եւ դա պատվաստումների արդյունքում է, այսինքն դրանից շահում է բնակչությունը, շահում է պետությունը, քանի որ այլ ընտրանք չունենք։ Իսկ հակապատվաստումային տրամադրությունները բազմազան են ու առաջացել են հենց այն պահից, երբ առաջին անգամ պատվաստումը ստեղծվել է։ Եթե հետ գնանք մի 200-ամյակ հետ, երբ որ առաջին անգամ ջեները կողմից առաջարկվեց բնական ծաղկի դեմ պատվաստանյութը, կիրառման հենց զուգահեռ առաջացան նաև հակապատվաստումային այսպես բևեռները եւ հակապատվաստումային այսպես շարժումը եւ այն ժամանակ ասում էին, քանի որ կովի ծաղկի վրա է հիմնված պատվաստանյութը, պատվաստվելուց կարող ենք դառնալ կով, կարող են տարբեր, չգիտեմ, բաների հետ կապել եւ երբ որ պատվաստումները չկիրառվեն, նոր այդ հակապատվաստումային շարժումը կվերանա, բայց պատվաստումների հիմնական, այսպես ասած, արդյունքը, հիմնական օգուտը ստանում է բնակչությունը, քանի որ պատվաստվելով չունենք հիվանդություն, այլ ընտրանք չունենք։ Շատ լավ, ես առաջարկում եմ փոքրիկ տեսանյութ դիտենք, նորից վերադառնանք ու շարունակենք։ Մեր գեղեցկությունն առավել ընդգծելու, որոշակի թերությունները կոծկելու համար պերմանենտ կամ մշտական դիմահարդարումը լավագույն տարբերակն է, քանզի այն քիչ տրավմատիկ է, բայց շատ արդյունավետ։ Մեզ ուզող մի շարք հարցերի պատասխաններ ստանալու ենք պերմանենտ դիմահարդարման մասնագետ Արթուր Մանուկյանից։ Շնորհակալություն հրավերս չմերժելու համար։ Բարև։ Մենք շատ հարցեր ունենք այս ոլորտի հետ կապված, բայց դրանցից ամենառաջին ուզում եմ խոսենք ձեր անցած ճանապարհի մասին, նաև անցած ուղու մասին, որովհետեւ մեզ դիտող յուրաքանչյուր հեռուստադիտող նաև իմանա, թե ով է Արթուր Մանուկյանը։ Եղավ շատ բարի։ Ես Արթուր Մանուկյանն եմ, մշտական դիմահարդարման մասնագետ, ավելի քան 10 տարուց ավել։ Աշխատում եմ Ռուսաստանի Դաշնությունում եւ շատ հաճախ գալիս եմ Հայաստան դասավանդումների, պրոցեդուրաների անցկացնելու համար։ Շատ օգնում եմ մեր մասնագետներին, շատ մաստեր կլասներ ենք անում այստեղ։ Ես միշտ շատ կոնգրեսների ժյուրիի անդամ եմ եւ բանախոսում եմ։ Արդեն ունեմ մոտարապես մի 8000 միջոցառումներ, հա։ Ոչ թե միջոցառումներ, այլ կլիենտներ, հաճախորդներ, 8000 հաճախորդներ։ Ունեմ անցկացրած շատ մաստեր կլասներ եւ զրույց եւ սկսնակների համար եւ մասնագետների համար։
Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր մասնագիտական հմտություններով կիսվում եք ոչ միայն նրանց համար, ովքեր որ բացարձակ գաղափար չունեն, հա, ոլորտից եւ զրոյից պիտի անցնեն ճանապարհը, այլ նաեւ նրանց համար, ովքեր որոշակի ճանապարհ են անցել, բայց ուզում են մասնագիտական հմտություններն առավել զարգացնել եւ նաեւ նոր մեթոդների, նոր տեխնիկաների ծանոթանալ։ Այո, իհարկե։ Չէ՞ որ մեր մասնագետներն էլ արդեն տարիների ընթացքում ձեռագիրը փոխվում է ու քանի գնում է ավելի լավանում է մեր մասնագետների ձեռագրերը, մեր մասնագետների աշխատանքները ու դա նպաստում է նրան, որ մեր հաճախորդները շատ գոհ են գնում մեզանից։ Դրա համար մենք աշխատում ենք այնպես անենք, որ բոլորի հաճախորդներն գոհ գնան իրանցից։ Դրա համար է կազմակերպվում է մաստեր կլասներ, կազմակերպվում է բազային ուսուցումներ, անվճար դասեր, նույն ձևով կատարվում է մեզ մոտ։ Լինելով եւ Ռուսաստանում եւ Հայաստանում մի փոքր այսպես զուգահեռներ կարող եք տանել եւ այնտեղի մասնագետների եւ մեր մասնագետների։ Դե Ռուսաստանում ասենց ասեմ ավելի տարածված է, ավելի շուտ է այս ամեն ինչը, քան մեր Հայաստանում է հասնում, ճիշտ է ուշացումով Հայաստանում հասնում, բայց Ռուսաստանում քանի որ մաշկերի տարբերություն կա, մեր հայերի եւ ռուսների մաշկերի մեջ թուխ եւ բաց մաշկերի մեջ, բնականաբար բաց մաշկերի վրա ավելի լավ այդ ամեն ինչը արտահայտում, ավելի լավ է ցույց տալիս, քան թուխ մեր մաշկերի վրա, տարբերությունը իհարկե մեծ է։ Պլյուս տեխնիկաները ու աշխատանքը եւ պլյուս դրան մեր հաճախորդների ցանկությունից էլ է գալի, թե մեր հաճախորդներն ինչ են ուզում։ Չէ՞ որ մենք ապրում ենք մի այնտեղ, որտեղ ամառը շատ շոգ է, չէ՞, ասենք։ Դրա համար պետք է տեսնենք, թե հաճախորդը ինչ է ուզում մեզանից, մենք պետք է հասկանանք, առաջի հերթին մի 10 րոպե պրոցեդուրայից առաջ պետք է զրուցենք հաճախորդի հետ, որ մենք հասկանանք, թե մեր հաճախորդին մենք ինչ ենք տալու, ինչ ենք ստանալու։ Շատ անգամ հաճախորդները բերում են նկարներ են ցույց տալիս իրենց հետ, ասում են ես այսպես ունքեր եմ ուզում։ Մենք բացատրում ենք, որ գիտեք, եթե դուք ցույց եք տալի 20 տարեկան աղջկա դեմքը եւ ձեր տարիքը հաշվի չառնելով ցույց եք տալի 20 տարեկանի ունքեր, բնականաբար դա տես չի լինի։ Եթե անգամ լինի, ներդաշնակ չի լինի։ Այո, դրա համար մենք միշտ աշխատում ենք ամեն մարդուն ինդիվիդուալ, ոնց որ ասած մոտենանք եւ ինդիվիդուալ այդ ամեն ինչը կատարել, որովհետեւ ամեն մարդու դիմագծերը բնական է, մաշկի գույնը, դիմագծերը բնական, ասենք նման չեն իրար, էլի։ Դրա համար աշխատում ենք այնպես անենք, որ մարդիկ գոհ գնան ու սաղին բոլորին էլ որ ամեն նկարած ունք էսքիզ, դա չէ որ ամեն ինչ սկսում է էսքիզից, հետո սկսում է ասեղներից, ապարատից, ով ինչ ապարատով աշխատում, դրանք սա կապ ունի։ Անկամ այստեղ կապ ունի այն, որ ինչ տրամադրությունով է եկել կլիենտը։ Հաճախորդը ինչ տրամադրությունով է եկել, դա շատ մեծ կապ ունի, որտեղ շատ անգամ լինում է այնպես, որ հաճախորդը տունը կամ ինչ որ բակում, ստրեսային ինչ որ վիճակում, տենց մեկ էլ որոշում է, որ գա ունքերի փոշեդրում անի, բնականաբար բացարձակ չի նստում ներկը, պետք է այդ ամեն ինչը հաշվի առնվի։ Ես մի բան եմ եկել հասկացել, որ այնքան որ աշխատեն, շատ մասնագետներ կան, որ այնքան որ աշխատեն, դրա համար կարող ասում են, հա, կանենք, բայց չի կարելի այդպես անել, որովհետև միշտ պետք է կլիենտի հետ առաջի հերթին ոչ թե ընկերանալ, այլ անկեղծ լինել, այո, անկեղծ լինել, բացատրել, չէ որ կա շատ հակացություններ, որի մասին մենք կարող ենք անverջ խոսել, բայց այդ հակացությունները ոչ մեկ շատ անգամ հաշվի չեն առնում։ Այո։ Հենց այդ մասին, հա, մի քիչ ավելի բարձրաձայնեք, որպեսզի այս պահին յուրաքանչյուր մարդ ով որոշել է, որ պիտի այս միջամտությունն անի, փորձի ինքն իր համար բացահայտել։ Ունի արդյոք հակացություններ, թե չունի։ Հակացությունները այո շատ կան, ուղղակի կան այն բացարձակ հակացությունները, որոնք որ իրականում եթե այդ հակացությունները դուք ունեք, պետք չի ընդհանրապես անել։ Առաջի հերթին դա շաքարով հիվանդների մասին է խոսքը։ Ես շատ եմ լսել, որ ասում են, դե շաքարով հիվանդեր ես առել եմ, լավացել է, նորմալ է եղել, բայց ռուսերեն ասած նա свой страх и риск, հա, տենց ոնց որ ասած բայց դուք այդ պատասխանատվությունը վերցնում եք ձեզ վրա, ոնց որ ասած, չի կարելի։ Եվ եթե մի անգամ հաջողվել է, չի նշանակում, որ միշտ է հնարավոր։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Շատ ուրեմն սպիդով հիվանդներին չի կարելի անել։ Բնականաբար ոչ մեկ չի ասի, որ գալիս են, ձեզ ոչ մեկ չի ասի, որ նա հիվանդ է, վիճ հիվանդություն ունի կամ ինչ որ բան։ Դրա համար գոյություն ունի պայմանագիր,
Որտեղ գրված է այդ ամբողջ հակացությունները, տալիս են կլիենտի ձեռը, կլիենտը կարդում է, եթե ինչ որ մի բան ինքը հակացությունից ունի, այո, նշում է, ու ասում է ես այս հակացությունն ունեմ։ Այդ դեպքում ընդհանրապես ասում են կներեք, ձեզ չի կարելի ու գնում եք տուն։ Բայց եթե ինքը ոչինչ չի անում ու չի դնում, ասում է չէ, ես սրանք չունեմ, բնականաբար ուրեմն պատասխանատվությունը արդեն ընկնում է, այո, հաճախորդի վրա, որովհետև շատերն ասում են, իսկ ինչի չի կարելի հղի կանանց անել։ Կամ կերակրող մայրին։ Կամ կերակրող մայրին։ Ինչի չի կարելի, կարելի է, բայց հետևանքներ կա դրանց, այսինքն դա չի նշանակում, որ կվնասեք դուք մամային իրա կամ էլ երեխային, չէ, ուղղակի լավ չի մնում մաշկի տակ։ Պիգմենտը իմպլանտացիա լավ չի լինում մաշկի տակ, լինում է առնահոսություններ, ասենք, չէ որ գարմանալ փոփոխություններ ունի այդ ընթացքում մայրը։ Այն էլ ինչ փոփոխություններ։ Այո, անգամ տրամադրությունը կարող է րոպեվա մեջ բարձրանա եւ իջնի եւ այլն, ու ասենք ինձ բոլոր բժիշկներն էլ կհասկանան, որ կասեն իրոք դա տենց է։ Բոլոր հղիություն անցած կանայք էլ կհաստատեն այն։ Այո, բայց հղի կանանց էլ չի կարելի, կերակրող մայրերին էլ չի կարելի, պսերիազ որ ունի իրանց չի կարելի, մաշկային հիվանդություն, դեղորայք որ խմում է անտիբիոտիկներ չի կարելի այդ ընթացքում անելը։ Ամեն ինչին կա ժամկետ, որ ոնկոլոգիա անում են, եթե մի դեպքում, եթե բժիշկը թույլատրում է, բժիշկից բերում են թուղթ, որ բժիշկը թույլատրում է, որպեսզի անեն։ Ինձ մոտ եղել է օնկոլոգիայով հիվանդի, ես արել եմ, բժիշկից թուղթ ա բերել, ու շատ սիրուն ընտիր մնում է իրանց վրա։ Քանի որ օրգանիզմը այդ համ ճիշտ է քիմիա են ընդունում, օրգանիզմը մաքրվում է, իրանք շատ հավատքով են գալի քեզ մոտ։ Ու շատ ընտիր մնում է։ Ալոպեցիայով մարդկանց կարելի է անել, որովհետև իրանց մոտ բնականաբար մազեր չկա, թափվում է իրանց ու ինչ էլ որ անում ենք, պետք է արվի նուրբ։ Եվ ճիշտ է արդյոք այն նաև վախը, որ շատերը ունեն իսկապես կարիքը, բայց չեն գնում այս քարին, մտածելով, որ փոշեդրում հավասար է շատ գրեհիկ, շատ ազդեցիկ, շատ ճչան արդյունքի։ Հա, դե արդեն քանի տարի է մենք աշխատում ենք շտկենք այդ ամեն ինչը, որ մարդիկ չվախենան, որովհետև ես հիշում եմ մոտավորապես 20 տարի առաջ ստեղ ոնց էր այդ ամեն ինչը կատարվում, եւ առաջի անգամ ես երբ որ եկա Հայաստան, Ռուսաստանից Հայաստան եկա աշխատելու համար, ցույց տալու թե ինչ ոնց կարելի է աշխատել, մեր հաճախորդները որ գալիս են, ես նայում եմ, ես սարսափում եմ իրոք, իրանք գալիս են այդ հին տատուաժով, հին փոշեդրումով, ու ինձ ասում են սա փոշեդրում է։ Ու ես ասում եմ հին փոշեդրումով, բնականաբար ես համարում եմ, եթե դեմքի վրա կամ դա փոշեդրում է, տատու դառնում են մարմնի վրա, բայց իրենց մոտ բացարձակ բոլորին հակառակներ, հա, հակառակներ, այդ տատուն արած էր իրանց ունքերի վրա։ Ու այդ գալիս էին ասում են, եկեք փոխենք, էլի։ Դրան միայն մի բան կա, որպեսզի կարողանաք փոխեք, լազերային հեռացում։ Ուրիշ ոչինչ։ Այդ մարմնագույն գույները, չգիտեմ, ինչ ասես անում են ունքերի վրա, ավելի վատ է դառնում։ Կատարեք ճիշտ ընտրություն, որպեսզի ձեր արդյունքը լինի ոչ միայն չվնասված, այլ նաև արդյունավետ, գեղեցիկ։ Ամենակարևորը եղեք ուշադիր, ընտրեք ձեր մասնագետներին, ում մոտ որ ուզում եք գնաք, եւ մասնագետներին եմ ուզում ուղղել իմ ուղերձը, շատ եմ խնդրում ձեզ, միշտ աշխատեք շատ թեթև, շատ բնական, այո։ Ես գիտեմ մեր Հայաստանում բոլորն էլ արդեն լավ թեթև են աշխատում։ Այդքանը։ Շնորհակալ եմ շատ։ Նաև ավելացնենք, որ եթե կան տեխնիկական որոշակի հմտություններ, որոնց որ մեր մասնագետները չեն տիրապետում, այս հարցում դուք օգնական եք։ Այո, իդեպ ասեմ, որ ես այստեղ անցկացնում նաև 0-ից կուրսեր եւ մաստեր-կլասներ։ Եթե ցանկություն ունեք, ովքեր ուզում են շտկել իրենց աշխատանքները, ավելի առաջ գնան, ավելի հայտնի դառնան, խնդրեմ համեցեք մեզ մոտ գրանցվեք, մենք ձեզ մեծ հաճույքով կօգնենք։ Շնորհակալ եմ շատ, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցակիցս պերմանենտ դիմահարդարման մասնագետ Արթուր Մանուկյանն էր։ Մի փոխեք հեռուստալիքը, որովհետև հաջորդ թիվ եւս հետաքրքիր զրույց է ձեզ սպասվում։
Իդեպ այս հակապատվաստումային շարժման մասնակիցների բերած արգումենտներում նաև կարելի է տեսնել, որ որոշակի բարդություններ, որոշակի կողմնակի էֆեկտներ եւ այլն, ու այնպես չի, որ այսպես խիստ մերկապարանոց են այդ խոսակցությունները, բայց եւ այնպես եթե մենք համադրում ենք, թե սովորական ցավազրկող օգտագործելու արդյունքում ինչ կարող է մարդու հետ լինել կամ սովորական ջերմիջեցնողի արդյունքում, ապա տեսնում ենք, որ գրեթե չկան 100% ապահովագրված դեղամիջոցներ, նույնիսկ դեղաբույսերը, որոնք առաջին հայացքից համարվում են բնական, դրանք արդյունավետ են նաև անվնաս, միևնույն տեսնում ենք մարդիկ, որոնք սրանց արդյունքում թեկուզ ալերգիայի մեջ են ընկնում եւ ի վերջո պետք չէ մոռանալ, որ թույնն էլ է դեղաբույսից ստացվում, այնպես որ այստեղ նաև հակադրություն է լինում։ Բայց եթե մենք նորից վերադառնանք հակապատվաստումային, այս փաստարկներին, ինչպիսի թվեր են եթե այսպես հետադարձ նայելու լինենք, արդյոք այդքան վախենալու են լինում կողմնակի էֆեկտները, մահվան դեպքերը, հաշմանդամության դեպքերը եւ այլն եւ այլն։ Իհարկե, շատ ճիշտ նշեցիք, որ ցանկացած դեղամիջոց, պատվաստանյութն էլ ինքը դեղամիջոց է, ցանկացած դեղ ունի իր կողմնակի ազդեցությունները եւ դրա որևէ մեկի համար բացառություն չի։ Սակայն ցանկացած դեպքում պատվաստումից հրաժարվելուց պետք է կշեռքի նժարին դնել որն է ավելի նպատակահարմար, որտեղ են ավելի շատ ռիսկերը։ Պատվաստումից հետո ունենալ մի քանի օր անհանգստություն, տեղային ցավ կամ ջերմության բարձրացում, որոնք շատ կարճատև են, առանց յուրահատուկ բուժման անցնում են, թե չպատվաստվելու արդյունքում հիվանդանալ ծանր հիվանդությամբ, որտեղ բարդությունները եւ ռիսկերը մի քանի անգամ ավելի շատ է։ Լուրջ հետպատվաստումային երևույթները շատ հազվադեպ են առաջանում։ Պատվաստումից հետո միշտ շատ շփոթում է պատվաստումից հետոն պատվաստման հետ պատճառահետևանքային կապի հետ, որովհետև պատվաստումից հետո չի նշանակում պատվաստման արդյունքում կամ պատվաստման հետևանքով։ Շատ դեպքերում որոշ երևույթներ ուղղակի զուգակցվում են, բայց այնուամենայնիվ կապվում են պատվաստման հետ։ Դրա համար Հայաստանում կա շատ զգայուն համակարգ, որը կոչվում է հետպատվաստումային դեպքերի շտապ հաղորդման ծանուցման համակարգ եւ ցանկացած դեպք, որն անհանգստություն է առաջացնում, ենթակա է տրվում է շտապ հաղորդում։ Դրա մասին հավաքում է տեղեկատվություն, կա հատուկ հանձնաժողով, որը գնահատում է ինչքանով է դա կապված պատվաստման հետ եւ հաջորդիվ արդեն առաջարկում է իր եզրակացությունը, ներկայացնում է իր եզրակացությունը եւ կարող եմ ասել, որ վերջին տարիների ընթացքում լուրջ ծանր հետպատվաստումային դեպքեր չեն գրանցվել։ Պատվաստման արդյունքում մահվան դեպքեր վերջին տարիների ընթացքում չեն գրանցել եւ դա շատ կարեւոր է փաստել, որ կորոնավիրուսային համավարակի պայմաններում շատ տարածվում են տարբեր միֆեր հենց պատվաստման անվտանգության վերաբերյալ եւ շատ դեպքերում ուղիղ համեմատական էր անցկացվում կոവിഡից հետո առաջացող դեպքերի, մահվան դեպքերի եւ պատվաստումից։ Իհարկե հետազոտությունները հակառակն են փաստում եւ կարող եմ մեկ, այսպես ասած, համեմատական ռիսկի համեմատականի օրինակ բերել, որ պատվաստումից հետո ծանր հետպատվաստումային դեպք արձանագրելու հավանականությունը նույնն է, ինչ որ տվյալ անձը կայծակից մահվան դեպքի ելք կունենար։ Այսինքն համեմատականը 1 միլիոնից մինչև 1 դեպքի այդ տիրույթում է։ Բայց իհարկե հստակ ասել, որ որևէ հետպատվաստման երևույթ չլինի, դա էլ է սխալ, ցանկացած միջամտությունից, ցանկացած ներարկումից հետո ակնկալում ենք որոշակի երևույթներ։ Հիմնականում դրանք թեթև են, կարող է լինել ջերմության բարձրացում, կարող է լինել ներարկման տեղի կարմրություն, այտուց, որոշ դեպքերում քոր, բայց շատ անցողիկ են, կարճատև են եւ առանց յուրահատուկ բուժման հեշտ կառավարելի են։ Ես ուզում եմ մեր հեռուստադիտողների համար, իհարկե ես հասկանում եմ, որ այս ամենը հասկանալու եւ ընկալելու համար բժիշկները սովորում են 10 եւ ավելի տարիներ, բայց 1, 2, 3 նախադասությամբ խնդրում եմ ներկայացրեք ինչ է արվում օրգանիզմի հետ կամ ինչ է կատարվում օրգանիզմի հետ այդ պատվաստման ընթացքում, որ մենք ավելի ակնառու հասկանանք ու տեսնենք։ Տեսեք, նույն մեխանիզմն է, ինչ որ բնական միջավայրում օրգանիզմը հանդիպում է տարբեր վարակներին, տարբեր հակածինների եւ այդ հակածինները մեր օրգանիզմներ թափանցելով մեր օրգանիզմը իրենց նկատմամբ հակամարմիններ է առաջացնում։ Այս նույն մեխանիզմը դրված է նաև պատվաստանյութերի աշխատանքի հիմքում։ Փոքրիկ չափաբաժնով վիրուս է ներարկվում օրգանիզմ, այսպես կարելի ասել։ Մոտավորապես այո, բայց այդ պատվաստանյութերը հիվանդություն չեն առաջացնում։ Ընդհանրապես իրենք, այսպես ասած, կաղապար են հանդիսանում, որպեսզի այդ կաղապարի վրա մեր օրգանիզմում արտադրվեն համապատասխան հակամարմիններ, որպեսզի արդեն երբ որ իրականում մեր
օրգանիզմը հանդիպի հարուցչին, այդ հակամարմինները ճանաչեն, որ այս մենք այս կաղապարին ճանաչում ենք, այս վիրուսին ճանաչում ենք, մենք պետք է արագ արտադրվենք ու պաշտպանենք օրգանիզմը։ Հիմնական մեխանիզմը այսպես շատ պրիմիտիվ բացատրելով այդպես է։ Մենք նաև գիտենք, որ մեր երկրում ներդրվում է նաև ջրծաղիկի դեմ պատվաստվելու քաղաքականությունը, ինչի համար այսպես որոշում կայացվեց, ի վերջո այդքան շատ մեծ չէին թվերը, որքանով որ մենք ենք, ծանոթ, ու ջրծաղիկի արդյունքում էլ մեծ բարդությունների եւս այդքան շատ չենք հանդիպում։ Ինչը ստիպեց ոլորտին գնալ արդեն պատվաստումային քաղաքականության։ Շատ լավ հարց եք տալի։ Նախ ասեմ, որ ջրծաղիկը հանրային առողջապահական խնդիր է, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում, եւ Հայաստանում յուրաքանչյուր տարի մոտ 15,000 ջրծաղիկի դեպք է գրանցվում։ Իհարկե հիմնականում հիվանդանում էին երեխաները, սակայն դեպքեր են գրանցվում նաև մեծահասակ ազգաբնակչության շրջանում, եւ նշեմ նաև այն անձինք, ովքեր իմունային անբավարարություն ունեն ուղեկցող հիվանդություն, նրանց մոտ հիվանդությունն առավել ծանր է ընթանում, քան սովորական առողջ բնակչության շրջանում։ Այս առումով է, որ որոշում կայացվեց, քանի որ հանրային առողջապահական խնդիր է, որոշում կայացվեց նաև ջրծաղիկը դարձնել կառավարելի։ Նշեցի մոտ 15,000 տարեկան դեպք է գրանցվում, սակայն ունի նաև բարբերականության ժամանակահատվածներ, երբ որ դրանից ավելի բարձր դեպքերի թիվ ենք ունենում։ Այս առումով է, որ որոշում կայացվեց նաև այս հիվանդությունը դարձնել կառավարելի։ Այս հիվանդության նկատմամբ Հայաստանում պարտադիր պատվաստումների քաղաքականություն չի կիրառվում։ Ունենք պատվաստումների ազգային օրացույց, որում ներառվել է նաև ջրծաղիկը, եւ ջրծաղիկը նախատեսված է 12 ամսական երեխաների համար, հաջորդիվ այս նույն երեխաները արդեն 2027 թվականից կստանան իրենց երկրորդ դեղաչափը 4-ից 6 տարեկանում եւ նաեւ պատվաստումներ է նախատեսվում նախազորակոչային տարիքի անձանց համար։ Իսկ նրանք, ովքեր արդեն իսկ հիվանդացել են, իրենց համար պետք չէ պատվաստման ենթակա են չհիվանդացած, նախկինում չհիվանդացած եւ նախկինում չպատվաստված անձինք։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի եւ ներկայության համար, հուսով եմ, որ եղանք օգտակար եւ նաեւ ինֆորմատիվ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցակիցս Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի իմունականխարգելման եւ կառավարելի վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ Սվետլանա Գրիգորյանն է։ Շնորհակալություն, որ մեծ հետ եք, ցտեսություն։